Սուս, Հարությունյան, սուս, կիմանան դու, կիմանան դու ես։ Հարգելի հետևորդներ, այս պահին գտնվում եմ Վոլոդյա Գրիգորյանի սպանության մեջ կասկածվող Նարեկ Օհանյանի տան բակում։ Ինչպես տեսնում եք, իրավապահները խուզարկում են տունը։ Ավելի վաղ տեղեկացրել էի, որ հենց այս տան բակում տակառի մեջ հայտնաբերել են հանցագործության իրեղեն ապացույց հանդիսացող կիսաայրված իրեր։ Քննիչները դրանք տոպրակի մեջ են վերցրել, որպեսզի տանեն։ Ահա այդ տակառը։ Այստեղ է նաև ձերբակալված Նարեկ Օհանյանը։ Սկանդալ կսարքեմ, ասեք։ Նայ, ինչ սկանդալ եմ սարքում։ Հարիսկում դեպքի վայրից։ Հիշեցնեմ, օրեր առաջ դաժանաբար իր տան բակում սպանվեց Փարաքար խոշորացված համայնքի ընդդիմադիր համայնքապետ Վոլոդյա Գրիգորյանը, նրա հետ նաև ոստիկանության աշխատակից, քրեական ոստիկանության Օպեր Աբրահամյանը։ Այսօր տեղի ունեցավ Վոլոդյա Գրիգորյանի և քրեական ոստիկանության աշխատակցի հուղարկավորության արարողությունը և դրանից ժամեր անց կամ հենց զուգահեռաբար հայտնի դարձավ, որ ձերբակալվել է Նարեկ Օհանյանը։ Ես հիշեցնեմ, որ Նարեկ Օհանյանը հանդիսանում է այս տարվա փետրվարին Մերձավանում տեղի ունեցած ողբերգության, Մերձավանում սպանված Օհանյանի եղբայրը, հարազատ եղբայրը։ Նշեմ, որ նրանք հանդիսանում են Մերձավանի նախկին համայնքապետ Մհեր Ախտոյանի ազգականները։ Այս թեմը պատճառ է կանգնած, էլի։ Եկեք տվեք։ Քիչ առաջ քրեական ոստիկանության պետ Վարդան Վարդանյանը ոստիկանության աշխատակիցներին հորդորեց պատ շարել այստեղ, որպեսզի խուզարկության վայրին մոտ չգնան խուզարկության հետ առնչություն չունեցող անձինք։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ այս պահին գտնվում եմ Փարաքար խոշորացված համայնքի սպանված համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանի սպանության մեջ կասկածվող Նարեկ Օհանյանի տան բակում։ Այստեղ իրավապահները խուզարկություն են իրականացնում։ Նշեմ, որ քիչ առաջ հայտնել էի Նարեկ Օհանյանի հարցաքննության մասին։ Նա գլխավոր կասկածյալն է ողբերգական դեպքի։ Այստեղ է նաև քրեական ոստիկանության պետ Վարդան Վարդանյանը և մի շարք այլ պաշտոնյաներ։ Արդեն մոտ կես ժամ է սկսվել է խուզարկությունը։ Ավելի վաղ հայտնել էի, որ Նարեկ Օհանյանի տան բակում տակառի մեջ հայտնաբերվել են կիսաայրված իրեր, որոնք հանդիսանում են փաստացի հանցագործության հետ առնչություն ունեցող իրեր։ Տեղի է ունենում տեղազննում, ձերբակալված անձ կա, ինչպես տեսնում եք, ձեռնաշղթայով։ Ներողություն, ինչ կարող եք ասել սպանության հետ կապված, դուք ընդունում եք մեղադրանքը։ Ինչ կապ ունեք սպանության հետ։ Կասեք, ինչ կապ ունեք սպանության հետ։ Բան չունեք ասելու։ Դուք կապ ունեք հանցագործության հետ։ Որևէ բան կարող եք ասել։ Ճանաչում էիք Վոլոդիա Գրիգորյանին։ Ինչ էլ ստեղ եմ ստեղից եկել ապրում եմ։ Որ։ Իմ մայրը։ Հա։ Այ։ Պարոն Մկոյան, այսօր տեղի ունեցավ ձեր պաշտոնանկությունը, ինչ կարող եք ասել, փաստացի ձեզ աշխատանքից ազատեցին Փարաքարում տեղի ունեցած ողբերգական դեպքից հետո, բայց դուք այլևս չեք հանդիսանում ոստիկանության աշխատակից։ Իսկ ձեր պաշտոնավարման ընթացքում ըստ ձեզ բավարար ջանք գործադրվել է, որպեսզի վենդետա տեղի չունենա։ Պարոն Մդոյան, բան չունեք ասելու։ Ես նշեմ, որ շարունակվում է խուզարկությունը Վոլոդիա Գրիգորյանի սպանության մեջ կասկածվող Նարեկ Օհանյանի տանը։ Քիչ առաջ փորձեցի մեկնաբանություն ստանալ Արմավիրի մարզի արդեն նախկին ոստիկանապետ Արթուր Բդոյանից, ով այսօր պաշտոնանկ եղավ, նա այս պահին դեպքի վայրում է։ Հիշեցնեմ, որ 2 օր առաջ իր տան բակում սպանվեց Փարաքար խոշորացված համայնքի ընդդիմադիր համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանը։ Փաստացի համայնքապետ ընտրվելուց 5 ամիս անց նա սպանվեց։ Հիշեցնեմ, որ ընտրություններից առաջ Մերձավանում տեղի էր ունեցել սպանություն։ Մերձավանի նախկին համայնքապետ Մհեր Ախտոյանի հորաքրոջ որդին Օհանյանն էր սպանվել և այսօր փաստացի գլխավոր կասկածյալը Վոլոդիա Գրիգորյանի սպանության գլխավոր կասկածյալը սպանված Օհանյանի հարազատ եղբայրն է՝ Նարեկ Օհանյանը։ Այսօր նրան հարցաքննել են, տեղի ունեցել դատաբժշկական փորձաքննություն և ըստ ամենայնի խուզարկության ավարտից հետո Նարեկ Օհանյանին կկալանավորեն։ Պարոն Վարդանյան, ավարտվեց խուզարկությունը։ Այո։ Եվ նոր իրեղեն ապացույցներ, նոր փաստեր ի հայտ եկան։ Իսկ ձերբակալված անձը Նարեկ Օհանյանը որևէ բան ասել է տեղի ունեցածի հետ կապված։ Պարոն Վարդանյան, հանրությունը ոստիկանության աշխատակիցներին է մեղադրում, ասում է, որ Մերձավանում տեղի ունեցած սպանությունից հետո պետք է բավարար չափով ուշադիր լիներ, որպեսզի տեղի չունենար այս ողբերգությունը։ Պատասխանատվության զգացում կամ որևէ բան, հա, ոստիկանությունը զգում է։ Մեկնաբանություն չունեմ էլ։ Հարցերը երբ մտերիմներն են տալիս, այդքան ցավալի չի։ Իսկ այս քննչական գործողությունների ղեկավարները Կներեք, քանի որ քննչական գործողություններն արդեն ավարտվել են, ես կուզեի, որպեսզի քննչական գործողությունների ղեկավարը որևէ մեկնաբանություն տար դեպքի վայրի հետ կապված։ Դուք եք։ Քննչական խմբի ղեկավարը Հովհաննիսյան Արտակն։ Բայց մեկնաբանություն տալու բան չկա այս պահին։ Դե ինչ մեկնաբանություն եք ուզում։ Քանի որ ձերբակալված անձը եւս այստեղ էր, հարցաքննության ժամանակ որևէ բան պատմել է, միակ կասկածյալը նա է։ Նախաքննության գաղտնիք տվյալներ եք ուզում, որ հրապարակման ենթակա չի այս պահին։ Բացի Նարեկ Օհանյանից այլ անձ հարցաքննվել է։ Բազմաթիվ անձինք են հարցաքննվել։ Շատերը կարծում են, որ սա վենդետա է եւ այսօր էլ պաշտոնանկություններ տեղի ունեցան։ Պատասխանատվության զգացում կամ մեղքի զգացում արդյոք իրավապահները չունեն, քանի որ այսօր հողին հանձնվեց։ Ըստ էության եմ հարցնում։ Գործի վերաբերյալ, արդյոք սա Մերձավան խոշորացված համայնքում փետրվարին տեղի ունեցած սպանության շարունակությունը չէ։ Դե վարկածները բազմաթիվ են։ Վարկածներն ստուգվում են։ Դեռ վերջնական արդյունք չկա։ Շնորհակալ եմ։ Ընդամենը ձերբակալված անձ։ Իսկ դեպքի վայրից բացի կիսայրված իրերից այլ բան, օրինակ, հանցագործությունը առարկան, զենքը հայտնաբերվել է։ Private sphere, no entry. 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 Դե հա, այդտեղ քաղաքացիներին թողեք ու ասեք, իրանց գործն էլի, ով է, հե՞։ Private sphere, no entry. Private sphere, no entry. Մի հատ էլ ա։ Private sphere, no entry. Private sphere, no entry. Մի հատ ավտո դրեք, էլի թող բան։ Private sphere, no entry. Private sphere, no entry. Ինչպես տեսնում եք, այստեղ է նաև այսօր պաշտոնանկ եղած Արթուր Բդոյանը, նա հանդիսանում էր ներքին գործերի նախարարության ոստիկանության Արմավիրի ոստիկանապետը։ Փորձեցինք պարզաբանում ստանալ նրանից, թե ինչու է այստեղ և իր պաշտոնանկության հետ հաշտ է, սակայն Բդոյանը չցանկացավ մեկնաբանություն տալ։ Հիշեցնեմ, որ այս պահին քննչական գործողություններ է իրականացվում, խուզարկություն էր իրականացվում Վոլոդյա Գրիգորյանի սպանության մեջ կասկածվող Նարեկ Օհանյանի տանը։ Ինչպես տեսնում եք, իրավապահները դեռևս այստեղ են։ Նշեմ, որ ձերբակալված Օհանյանը ևս այստեղ է։ Private sphere, no entry. Private sphere, no entry. Private sphere, no entry. Private sphere, no entry. Շնորհակալ եմ ուղիղ հեռարձակմանը հետևելու համար, առավել մանրամասն կարող եք կարդալ և տեղեկանալ No entry. Իշխանություն լրատվականի ֆեյսբուքյան էջում։ Շնորհակալ եմ։